Տիգրանակերտ Եվ հավատում ենք ազգդ Տիգրանի, որ փոթորիկը սանձելով նորեն լուսած տղադ դարձյալ մուժը կվանի սխրանքի պատրաստ միշտ խիզախորեն։ Վալերի Բրյուսով հայերին Տիգրան առաջինի մահից հետո գահը ժառանգեց նրա որդին Տիգրան երկրորդը։ Նա շուրջ 10 տարի պատանդ էր Պարթևական արքունիքում և մեր թվարկությունից առաջ 95-ին Պարթև թագավոր իր փեսա Միրդադ երկրորդի աջակցությամբ գահ բարձրացավ։ Հայկական բանակի գլուխն անցած Տիգրան մեծը իրար ետևից հպատակեցրեց հարևան մեծ ու փոքր թագավորությունները, Հայաստանի սահմանները հասցնելով Միջերկրական ծովի ափերից մինչև Կասպից ծով, Քուր գետից մինչև Միջագետք։ Նրա տերության մեջ խոսում էին 15-ից ավելի լեզուներով։ Տիգրան մեծին շատ դիպուկ է բնութագրել մեր պատմահայր Խորենացին։ Իր ժամանակակիցներին նախանձելի էր նա, հետագա սերունդներին ցանկալի ինքը և իր ժամանակը, ապա ավելացրել. կանգնելով առանց գլուխ և քաջություն ցուցաբերելով մեր ազգը բարձրացրեց, լծի տակ եղողներիս շատերի վրա լծադիր և հարկապահանջ դարձրեց, բոլոր տղամարդկանց ու կանանց համար առատացրեց ոսկյա և արծաթյա զարդերը, պես գույների պատվական քարերը և զգեստները, որոնցով տգեղները գեղեցիկ էին երևում, իսկ գեղեցիկները իրենց ժամանակի դյուցազուններն էին դառնում։ Հետևակը ձիերի վրա նստեց, պարսավորները դարձան դիպուկ աղեղնավորներ, գուրս կրողները զինվեցին սրերով ու նիզակներով, մերկերը ծածկվեցին վահաններով ու զրահներով։ Թշնամուն հալածելու համար բավական էր իմի հավաքված այդ զորքի տեսքը միայն, նրա զենքն ու զրահի փայլը և շողշողալը։ Ստեղծված պայմաններում, երբ Հայաստանը հին աշխարհի մեծագույն տերություններից մեկն էր դարձել, մայրաքաղաք Արտաշատը մնացել էր երկրի հյուսիսում։ Տիգրանն իրեն նստավայր էր ընտրել այն ժամանակվա խոշորագույն քաղաքներից մեկը՝ Անտիոքը, որն ուներ շուրջ 500,000 բնակիչ։ Սակայն նա ցանկանում էր, որ հայոց մայրաքաղաքն ու իր աթոռանիստը հայկական հողում լինի, և մեր թվարկությունից առաջ 80-ական թվականներին Աղձնիքում, Արևմտյան Տիգրիսի ձախակողմյան վտակ Քաղիրթ գետի հովտում հիմնադրեց նոր մայրաքաղաք Տիգրանակերտը։ Ըստ հույն պատմագիր Ապիանոսի, քաղաքը կառուցվում է Տիգրանի թագադրության վայրում։ Ընդունված կարգի համաձայն Տիգրանն իր նորակառույց մայրաքաղաքը բերեց Կիլիկիայի, Կապադովկիայի և Ասորիքի 12 քաղաքների բնակչությանը։ Այնտեղ բնակեցվեցին նաև բազմաթիվ հայեր և հայ ավագանու ներկայացուցիչներ, որոնք արքային սիրաշահելու համար շռայլորեն փողեր էին նվիրում քաղաքի շենացմանը, ճոխ ապարանքներ ու պալատներ կառուցում։ Տիգրանը քաղաքը շրջափակեց 25 մետր բարձրության հաստաբեստ պարիսպներով, որոնց մեջ տեղավորված էին ախոռներ և այլ շինություններ։ Արվարձանում շինեց իր պալատը, շուրջը լճեր, զբոսայգիներ, որսատեղիներ ու մի հզոր բերդ։ 10-15 տարվա ընթացքում Տիգրանակերտի բնակչությունը հասավ շուրջ 100,000-ի։ Տիգրանի արքունիքում էին ապրում հույն փիլիսոփաներ, հռետորներ, պատմագիրներ, որոնցից մեզ հայտնի են միայն աթենացի Ամփիկրատեսի և Մետրոդորոս Սկեփսեացու անունները։ Վերջինս հեղինակել էր Տիգրանի և նրա նախնիների մասին մի աշխատություն, որից մի աննշան բեկոր է պահպանվել։ Ահա այս մթնոլորտում է կրթվել ու դաստիարակվել Տիգրանի որդին ու հաջորդը Արտավազդ երկրորդը։ Ըստ երևույթին թատերարվեստի հետ նրա առաջին ծանոթությունը կայացել է հենց Տիգրանակերտում, որտեղ մեր թվարկությունից առաջ 70 թվականին թատրոն էր կառուցվել, բայց առաջին ներկայացումը, որ պիտի տրվեր թատրոնը կառուցողի Տիգրանի պատվին, ճակատագրի բերումով նվիրվեց հռոմեացի նվաճող Լուկուլլոսին։ Ահա թե ինչպես դա տեղի ունեցավ։ Մեր թվարկությունից առաջ 69 թվականի գարնանը Տիգրանը գտնվում էր իր հսկայածավալ տերության հարավ-արևմտյան ծայրամասում։
Նրա բանակը պաշարել էր Պտղոմայիս քաղաքը, Սելևկյան Սելենե թագուհու նստավայրը։ Հարուստ ընծաներով Տիգրանի մոտ եկան հրեական Ալեքսանդրա թագուհու դեսպանները, նպատակ ունենալով Տիգրանին ետ պահել Պաղեստին արշավելու մտադրությունից։ Շուտով Պտղոմայիսը նվաճվեց եւ Սելենե թագուհին գերվեց։ Թագավորն ու զորքը տոնում էին հաղթանակը, երբ լուր ստացվեց, թե հռոմեական բանակը գաղթագողի մտել է Հայաստան եւ սրընթաց արշավում է դեպի Տիգրանակերտ։ Հասնելով Տիգրանակերտ, Լուկուլլոսը պաշարեց քաղաքը։ Տիգրանն իր 6000-անոց հայկական զորամասով շտապեց մայրաքաղաք, անակնկալի բերելով հռոմեացիներին, ներխուժեց քաղաք, այնտեղից վերցնելով իր կանանոցն ու գանձերը, կրկին ճեղքեց անցավ հռոմեացիների պաշարող շղթան, որպեսզի զորք գումարի եւ ճակատամարտա թշնամիներին։ Շուրջ կես տարի քաղաքը հերոսաբար պաշտպանվում էր։ Նրանք պարիսպներից պաշարողական մեքենաների վրա նավթ էին լցնում, այրում, մոխրացնում։ Աշնանը Տիգրանը իր 70-80 հազարանոց բանակով հասավ Տիգրանակերտի մատույցները։ Լուկուլլոսին հաջողվեց հայկական զորքի թիկունքն անցնելով խորամանկ հարձակումով խառնաշփոթ առաջացնել եւ հաղթանակ տանել։ Հռոմեացիները կրկին պաշարում են Տիգրանակերտը։ Եվ այս անգամ քաղաքի օտարազգի բնակչությունը ապստամբելով դավաճանությամբ այն հանձնում է թշնամուն։ Պլուտարքոսը գրում է. Իմանալով, որ քաղաքում գտնվում են մեծ թվով դերասաններ, որոնց Տիգրանն ամեն կողմից հավաքել էր հիմնադրած թատրոնի բացման հանդիսավոր արարողությանը մասնակցելու, Լուկուլլոսը օգտագործեց նրանց իր հաղթանակի առթիվ կազմակերպված խաղերի ու հանդիսությունների ժամանակ։ Ձմեռելով Տիգրանակերտում հռոմեացիները հաջորդ տարի վիթխարի հարստություն ավարառած շարժվում են դեպի Արտաշատ, բայց Արածանիի գետանցում 100 հազարանոց բանակով նրանց էր սպասում Տիգրանը։ Միայն հաղթանակը կարող էր պահպանել երկրի անկախությունն ու ամբողջականությունը։ Հայերը ոչ միայն փոխել էին իրենց ռազմավարությունը, այլև զենքերը։ Նրանց նետերի մասին ահա թե ինչ է գրում հռոմեական պատմիչ Դիոն Կասիոսը։ Նրանք գործածում էին երկծայր նետեր, եւ ծայրերն այնպես էին իրար ագուցված, որ նետերը թե մարմնի որևէ մասում մնալու եւ թե դուրս քաշվելու դեպքում արագորեն սպանում էին, որովհետեւ երկաթյա ծայրերից մեկը, որը չէր ամրացված, մնում էր վերքի մեջ։ Ճակատամարտն ավարտվեց հայերի հաղթանակով։ Տիգրանակերտի հետագա շուրջ մեկ դարյա պատմությունը համեմատաբար խաղաղ էր։ Այն շարունակում էր մնալ Հայաստանի մեծագույն քաղաքներից մեկը։ Մեր թվարկության 59 թվականին Արտաշատը նվաճելուց հետո դեպի Տիգրանակերտ ուղղվեց հռոմեական մեկ ուրիշ զորավարի՝ Կորբուլոնի զորքը։ Այս անգամ եւս քաղաքը դավաճանությամբ հանձնեցին նրա օտարազգի բնակիչները։ Տակիտոսի վկայությամբ նրանք ոսկե պսակ նվիրելով Կորբուլոնին առաջնորդեցին քաղաք։ Չանցած 1-2 տարի հայ պարթևական միացյալ ուժերը պաշարում են Տիգրանակերտը, ուր իշխում էր Տիգրան 6-րդը, որպեսզի հայոց գահին վերահաստատեն Տրթատ առաջինին։ Այդ նրանց հաջողվեց Հռանդեայի հաղթանակից հետո։ Մի քանի դար Տիգրանակերտը մեծ հայքի հարավային սահմանային աղձնիկ բդեշխության կենտրոնն էր։ Աղձնիկի բդեշխությունն ուներ հսկայական տարածք, մոտ 18000 քառակուսի կիլոմետր, եւ բաժանված էր 11 գավառների՝ Անգեղտուն, Սասուն, Նփրկերտ եւ այլն։ Տիգրանակերտը կարևոր դեր էր կատարում Հայաստանի տնտեսական եւ քաղաքական կյանքում։ Նկարագրելով քրիստոնեության մուտքը Հայաստան, Զենոբ Գլակը պատմում է, որ այն խաղաղ չի եղել եւ քրմերին օգնելու համար 700 հոգի է եկել Տիգրանակերտից։ Քաղաքը քանիցս ենթարկվել է կողոպուտի եւ թալանի, ավերվել ու վերաշինվել, բայց երևի ամենածանր հարվածը նրան հասցրել են Պարսից Շապուհ II զորքերը։ Տիգրանակերտը գրավելու Շապուհի առաջին փորձն ավարտվում է պարտությամբ։ Իր զորքերի մնացորդներն առած Պարսից արքան վերադառնում է Մծբին։
Տեսնելով, որ զենքի ուժով չի կարողանում հաղթել, դիմում է խորամանկության։ Նամակ է գրում քաղաքի պաշտպաններին, համոզելով, որ ինքը եկել էր խաղաղությամբ եւ քաջին վայել ազնվականությամբ, իսկ քանի որ քաղաքն ընկած էր իր ուղու վրա, ուստի նա ոչ թե պատերազմելու, այլ ուղևորության նպատակով էր գալիս։ Բայց Տիգրանակերտի պաշտպանները չհավատացին։ Շապուհը չմոռացավ պարտությունը եւ երբ ավերեց հայոց շեներից շատերը, կրկին պաշարեց Տիգրանակերտը եւ կրկին օտարները դավաճանաբար անցնելով թշնամու կողմը քաղաքը կորստյան մատնեցին։ Այս անգամ էլ գերի ընկած հույն զինվորները միացան Շապուհին։ Պարսպաքանդ մեքենաներով նրանք ճեղք բացեցին ամրակուռ պարիսպների մեջ եւ թշնամու բանակը հեղեղի պես ներխուժեց քաղաք։ Տիգրանակերտի գրավման դրվագում Մովսես Խորենացին նկարագրում է պարսպաքանդ մեքենաները։ Սա մի անվավոր մեքենա է, որ քշելով տանում են 3 մարդ։ Նրանց ներքևում կան կացիններ, երկբերանի սակրեր եւ սրածայր մուրճեր հիմքերը փորելու համար։ Եվ այն պատերը, որ հայկազյան Տիգրանը շինել էր հաստ ու ամուր, հիմքից քանդելով տապալեցին, դռներում եւ բոլոր կողմերում կրակներ վառեցին եւ նետում էին քարեր, նետեր եւ տեգեր։ Մերոնք խոցոտվելով շփոթվեցին, ամբողջ զորքը ներս մտավ, պարսկական ձեռքը չէր հոգնում բազմախողողն սուրն արյունով հագեցնելուց, այնպես որ սպանվածների արյունով լցվում էին հիմքերը։ Իսկ հունական ձեռքը կրակի էր մատնում բոլոր փայտակերտ շինությունները։ Փաստոս Բուզանդի վկայությամբ Շապուհը Տիգրանակերտից 40,000 ընտանիք է գերեվարել։ Մեծ հայքի 387 թվի բաժանումից հետո աղձնիքի մեծագույն մասն անջատվեց Հայաստանից եւ անցավ արևելյան հռոմեական կայսրությանը։ Այդ շրջանում են կառուցվում Տիգրանակերտի նոր պարիսպները, որոնք ունեին 40 ոտնաչափ բարձրություն եւ 12 ոտնաչափ լայնություն։ Հռոմեացիները քաղաքն անվանափոխելով կոչեցին Մարտիրուպոլիս։ Հուստինիանոս կայսեր 536 թվի վարչական բաժանումից հետո այն 4-րդ հայքի կենտրոնն էր եւ Դուքսի նստավայրը։ Մեծ հայքի 591 թվի բաժանումից հետո ամբողջ աղձնիքն անցավ բյուզանդական կայսրությանը։ Արաբական առաջին արշավանքի շրջանում Բաքր արաբական ցեղը տոհմակից շայբանիների հետ շարժվելով հյուսիս գրավեց Ամիդն ու Տիգրանակերտը։ Ամիդում հաստատված արաբները քաղաքն անվանեցին Դիարբեքիր, Բաքր ցեղի երկիր, տուն, իսկ Տիգրանակերտն ընկավ շայբանիների ձեռքը, որոնք այն վերանվանեցին յուրովի, Մայաֆարիկին, Միաֆարիկին, Մուֆարղին եւ այլն։ Իսկ հայկական աղբյուրներում Տիգրանակերտը հանդիպում է Մարտիրոսաց քաղաք, Մարտիրոսկ, ավելի հաճախ Նփրկերտ անուններով։ Արաբ-բյուզանդական հակամարտությունների եւ ընդհարումների ողջ ընթացքում Տիգրանակերտը արաբական ռազմական կարևոր հենակետ էր։ 10-րդ դարի սկզբից Միջագետքում եւ Ասորիքում բարձր դիրքի հասավ Համադանյան արաբական տոհմը։ Այն հատկապես ուժեղացավ Նասր ալ-Դաուլայի եւ նրա եղբոր Սայֆ ալ-Դաուլայի օրոք։ Վերջինս Եգիպտոսից խլեց Հալեպը եւ դարձրեց Ասորիքի ամիրայության կենտրոն։ 936 թվականին Սայֆ ալ-Դաուլան նշանակվեց աղձնիքի կառավարիչ։ 956-ից 57 թվերին նա մեծ զորքով հարձակվեց եւ ավերեց բյուզանդական մի քանի բերդեր։ Բյուզանդացիներն էլ փոխադարձաբար կողոպտեցին Տիգրանակերտը։ Արաբ պատմագիր Ալ-Ասիրը այս դեպքերի առիթով գրում է. Երբ հոռոմները լսեցին, թե ինչ էր արել, հավաքվեցին ու հարձակվեցին Նփրկերտի վրա, հրկիզեցին երկիրը, կողոպտեցին, ավերեցին, գերեվարեցին ժողովրդին եւ ամբողջ ունեցվածքը հափշտակելուց հետո վերադարձան։ 959 թվականին հայոց շահնշահ Աշոտ ողորմածը պարտության մատնեց Համդանյանների զորքերին։
Չանցած մի քանի տարի 967 թվին նրանցից ետ խլեց եւ հայոց թագավորությանը միացրեց Մանասկերտն ու Տարոնը։ 978 թվականին Տիգրանակերտը կռվախնձոր դարձավ Համդանյանների Մոսուլի ճյուղի ամիրաներից Աբու Տաղլիբի եւ Ադուդ ալ-Դաուլայի միջև, որը 3 ամիս պաշարեց քաղաքը, եւ բնակիչները համաձայնության գալով նրա հետ բացեցին դարպասները։ 10-րդ դարի երկրորդ կեսին արաբներին փոխարինեցին հայոց լեռնաշխարհ խուժած քրդերը։ Այժմ էլ ստեղծվեցին քրդական ամիրայություններ, որոնցից մեկն էլ Մրվանյանների ամիրայությունն էր, որի հիմնադիրը Հովիվ եւ Ավազակ Բատն էր։ Ինչպես Իբն ալ-Ասիրն է պատմում, Բատը Մոսուլ գնալով ցանկանում է ծառայության մեջ մտնել Ադուդ ալ-Դաուլայի մոտ, բայց նրան տեսնելով Դաուլան վախենում է եւ որոշում սպանել, քանզի Բատը ջլապինդ է եւ ուժեղ, նրանում չարություն կա եւ այդպիսինին չի կարելի կենթանի թողնել։ Բայց Բատին հաջողվում է փախչել։ Դաուլայի կանխազգացումը շուտով պիտի իրականանար։ Բատի եւ նրա ավազակախմբի սուրը պիտի ուղղվեր ոչ միայն Հայաստանի դեմ, այլև հարվածներ հասցներ Համդանյաններին։ Նա նվաճեց Արջեշը, Տիգրանակերտը, Մանասկերտը, իսկ 983 թվականին Ամիդը, Մծբինը եւ Մոսուլը, որը շուտով կորցրեց։ 990 թվականին նա փորձեց վերագրավել Մոսուլը, բայց Համդանյանները հաղթեցին եւ սպանեցին նրան։ Բատը Կոզբադին անունով, որպես կեղեքիչ եւ հարկապահանջ հիշատակվում է Սասունցի Դավիթ էպոսում։ Բատին հաջորդեց քրոջորդին Մրվանը։ Նրա օրոք Տիգրանակերտի արաբների եւ քրդերի միջև հակասությունները խիստ սրվեցին։ Արաբները քաղաքի շուկայում սպանում էին քրդերին եւ քաղաքի կառավարիչ Մամայը որոշեց վրեժխնդիր լինել։ Մահմեդական տոներից մեկի ժամանակ, երբ արաբների մեծ մասը քաղաքից դուրս էր եկել, դարպասները փակվեցին եւ արաբների կոտորածից հետո կրկին բացվեցին։ Ասողիկի վկայությամբ դրանից հետո Տիգրանակերտում հիմնականում մնացին միայն հայեր։ Տիգրանակերտը որոշ չափով բարգավաճեց Նասր ալ-Դաուլայի իշխանության ընթացքում, քանզի այդ 50 տարիները համեմատաբար խաղաղ էին։ 1058-59 թվականներին Տիգրանակերտում լինում է սաստիկ ձմեռ։ Որպես բնության զարմանալի երևույթ այն նկարագրել է հայ նշանավոր մատենագիր Մատթեոս Ուրհայեցին։ Մի օր առավոտյան մարդիկ տնից դուրս գալով տեսան, որ երկինքը պարզ է, իսկ գետնին տեղացել է կարմիր ձյուն, որը ծածկել է երկրի 4 կողմը՝ արևելք եւ արևմուտք, հյուսիս եւ հարավ։ Ձյունը սկսեց տեղալ երկուշաբթի օրը եւ 60 օր շարունակ եկավ։ Գիշերը գալիս էր, իսկ ցերեկը հալվում։ Կարմիր ձյուն, սակայն, միայն 1 օր տեղաց։ Խստաշունչ ձմռան պատճառով կենդանիներն ու թռչունները սառչում են ու սովամահ լինում։ Վերջապես նրանք գալիս են մարդկանց մոտ օգնության։ Վայրի կենդանիները խմբերով, իսկ թռչունները երամներով լցվում են քաղաքի փողոցները, բակերն ու տները։ Գթասիրտ քաղաքացիները ամբողջ ձմեռ կերակրում ու խնամում են նրանց։ Իսկ դաշտերում ու լեռներում շաղ են տալիս ցորեն, գարի ու կորեկ, փռում խոտ ու հարդ, փրկում վայրի կենդանիներին ու թռչուններին։ Շուտով Տիգրանակերտցիներն իրենք են օգնության կարիք զգում։ Խիստ ձմռանը հաջորդում է անանձրև գարունն ու երաշտը, եւ երկրում սաստիկ սով եղավ, եւ շատերը չարաչար սովամահ եղան։ Սակայն հաջորդ տարի կրկին լիություն եւ առատություն է լինում։ Երբ Գրիգոր Մագիստրոս Պահլավունին Վասպուրականի, Տարոնի եւ Վերին Միջագետքի կառավարիչ նշանակվեց, Մրվանյանները ընդունեցին նրա գերիշխանությունը։ Այդ շրջանում Տիգրանակերտը հարավային Հայաստանի ամենամեծ քաղաքներից էր։ 1046-ին պարսիկ աշխարհագիր եւ բանաստեղծ Նասիրի Խոսրովը այցելելով Տիգրանակերտ թողել է այսպիսի նկարագրություն. Քաղաքն ուներ մի մեծ պարիսպ, կառուցված սպիտակ քարից,
յուրաքանչյուր քարը մոտ 500 ման, շուրջ 5,9 տոննա, եւ յուրաքանչյուր 50 գազի վրա մի աշտարակ էր կառուցված, նույն սպիտակ քարից, իսկ պատերի ծայրերին ամբողջ ատամներն են դրված, որ կարծես վարպետը հենց այսօր է իր գործն ավարտել։ Այս քաղաքն արևմտյան կողմից մի դարպաս ունի, մեծ քարե կամարով, իսկ դուռը պատրաստված է երկաթից, առանց փայտի։ Այս քաղվածքը ևս վկայում է, որ Տիգրանակերտում զարգացած էին երկաթագործությունն ու պղնձագործությունը, քարագործությունը։ Բնակիչները զբաղվում էին նաև այգեգործությամբ, գինեգործությամբ ու մեղվաբուծությամբ։ Այստեղ է ծնվել 12-րդ դարի պատմիչ Ալ-Ֆարիկին։ Նա ճանապարհորդել է Հայաստանում, գրել Տիգրանակերտի պատմությունը եւ իր ժամանակի դեպքերին նվիրված գիրք, որի ձեռագիրը պահպանվել է եւ գտնվում է Անգլիայում։ Սելջուկների ավերիչ արշավանքների շրջանում Նասր ալ-Դաուլան կարողացավ սիրաշահել նրանց եւ իր տիրույթները զերծ պահել ասպատակություններից, բայց նրա հաջորդները հպատակվեցին Ալբ Արսլանին։ Քաղաքի հետագա պատմությունը լի է դրամատիկ դրվագներով։ Խլաթում եւ հարավային Հայաստանում իշխող Ալ-Ութբին 1109 թվին երկար ամիսներ պաշարեց Տիգրանակերտը։ Մթերքը սպառվեց, բնակիչները սովի մատնվեցին եւ երաշխավորագիր ստանալով հանձնեցին քաղաքը։ Այնուհետև 1184 թվին Տիգրանակերտը պաշարեց Եգիպտոսի եւ Հալեպի տեր Սալահ ալ-Դինը, բայց քաղաքը պաշտպանվում էր հերոսաբար։ Կռիվը սաստկացավ, պաշարողները գործի դրեցին քարանետ եւ խորտակիչ մեքենաներ։ Սալահ ալ-Դինը չկարողանալով գրավել, նամակ գրեց քաղաքի տիրուհուն Խաթունին եւ փոխադարձ համաձայնությամբ Տիգրանակերտը հանձնվեց։ Սալահ ալ-Դինը այն տվեց Այուբյաններին։ 1260 թվականին շուրջ 2 տարվա պաշարումից հետո Տիգրանակերտը Այուբյաններից խլում են Հուլավու խանի մոնղոլ հրոսակները։ Թաթար մոնղոլները ունեին բաբաններ ու քարանետ մեքենաներ, կտրել էին քաղաքի ջուրը, բայց Տիգրանակերտի պաշտպանները 2 տարի հերոսաբար կռվում էին թշնամու դեմ, մինչև որ սպառվեց ուտելիքը եւ բնակիչները դատապարտվեցին սովամահությամբ։ Տիգրանակերտի մարտիրոսկ վերջին օրերի մասին սահմռկեցուցիչ մանրամասները հաղորդում Կիրակոս Գանձակեցին։ Մոնղոլական արշավանքից հետո Տիգրանակերտը դառնում է գյուղաքաղաք, որը թուրքական տիրապետության շրջանում Դիարբեքիրի փաշայության Միոֆարկին գավառի համանուն կենտրոնն էր։ Այսօր էլ Թուրքիայի Ֆարկին գյուղի մոտ կարելի է տեսնել հին աշխարհի հռչակավոր քաղաքներից մեկի Տիգրանակերտի պարիսպների ու այլ շինությունների մնացորդները։ Հենց այդ գյուղի մերձակայքում էլ 1899-ին հայտնի գիտնական Լեման Հաուպտը հայտնաբերեց հունարեն արձանագրություններ, որոնց օգնությամբ փորձեց ապացուցել, որ դրանք Տիգրանակերտի ավերակներն են։ Դեռևս չի ուսումնասիրված քաղաքի ամբողջական պատմությունը։ Ավելին, մինչև օրս գիտնականները Տիգրանակերտը հաճախ շփոթում են Ամիդ Դիարբեքիրի հետ։ Պատճառն այն է, որ 6-րդ դարից սկսած կողք կողքի գոյություն ունեին 4-րդ Հայք անունով երկու նահանգներ, որոնցից մեկի կենտրոնը Տիգրանակերտն էր, մյուսինը Ամիդը, Դիարբեքիրը։ Ձայնագրող օպերատոր Վահան Նահապետյան, կարդաց Սամվել Ղազարյանը։